ուշ կարևոր է թե քաղաքական, թե տնտեսական, թե սոցիալական, եւ ինչու՞ չէ նաեւ բարոյահոգեբանական առումով։ Ես այստեղ որակումներ տալ չեմ ցանկանում եւ չեմ էլ եկել այս անգյունի մոտ որպեսի որակումներ տալ։ Դրա համար կա հասարակություն, հասարակությունը ինքը կորոշի, որն է իրական աշխատանքը, որն է պոպուլիզմը, որն է ամբողջահաճո գործը։ Պարզապես հիշեցի ակամայից մեծ լոռություն, ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանին, որն ասում էր. «Դերասանությունը թատրոնում է գովելի, բայց ոչ կյանքում»։ Հարգելի գործընկերներ, մենք բոլորս խոսում ենք նվազագույն աշխատավարձի մասին, բոլորս խոսում ենք պրոբլեմների մասին։ Այդ հանրապետականից լավ ով գիտի ժողովրդի պրոբլեմները։ Այս 90-ի թվից Էսկոմ ով է բարձրացել ժողովրդի կեսամակարդակը, ով է անկեղծ եղել ժողովրդի հետ, ով է մտել ժողովրդի մեջ եւ յուրաքանչյուր հարցերին պատասխան տվել, ով է ժողովրդին հենց այնպես, չի ասել 10-20 անգամ կբարձրացնեմ աշխատավարձը, բայց բյուջեն սարկեսի դեֆիցիտից բերել ավելի ավելցի, ով է լուծել սոցիալական պրոբլեմները, ով է կրճատել աղքատությունը, ով է լուծել տնտեսական բարեփոխումներ, Հայաստանի հանրապետական կուսակցությունը, եւ այստեղ խոսել նրա մասին, որ հանրապետականը չի ուզում, նման բան չկա, ոչ եք ուզում։ Մի խանգարեք, Տիկին Փոստան ջան։ Սիրելի Տիկին, ընդդեմ եմ ցույց տվել, ես ավարտեմ։ Դե չէ, ես կխնդրեմ Տիկին նախագահողին իրականացնի կառավարական ֆունկցիաները։ Ես շնորհակալ եմ։ Դրա համար ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այո, 35000 դրամը բավարար չէ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ 35000 դրամով հնարավոր չէ լուծել այն բազմաթիվ խնդիրները, որոնք որ կան։ Բայց հնարավորությունը սա է, եւ մենք շնորհակալ ենք լինելու տարես տարի ավելացնելու թե նվազագույն աշխատավարձը, եւ թե ինչու՞ չէ մեր քաղաքացիների սոցիալական դրությունը։ Եվս մեկ անգամ ասում եմ, կարիք չկա, սիրելիներս, ընդդությունների նախաշեմին այս քաղաքական ամբյունը դարձնել շահարկման առարկա։ Հայաստանի Հանրապետության հասարակությունը, ժողովրդի մեծամասնությունը ընդդությունից ընդդություն եւ յուրաքանչյուր ընդդությունից ընդդություն ապացուցել է, որ իր քննդիները լուծումը կապում է Հայաստանի հանրապետական կուսակցության հետ, եւ հանրապետականն էլ այն քաղաքական ուժն է, որը միշտ ազնիվ է եղել իր հասարակության հետ, եւ ազնիվ, շիտակ, առանց բարձր ամբողջ հայտարարություն անելու շարունակելու է աշխատանքը հանրապետության նախագահի գլխավորությամբ։ Շնորհակալություն, շնորհակալություն հետագայում։ Շնորհակալություն, պարոն Շարմազանը, քոլեգաներ, մտքերը։